Ողջույն եւ բարի գալուստ մեր unboxing vlog-ի հերթական թողարկմանը։ Այսօր պատրաստ եղեք տեսնելու մի բան, որ կփոխի ձեր պատկերացումները սմարթֆոնների մասին։ Samsung-ը կրկին անում է անհնարինը եւ ներկայացնում է Samsung Galaxy S25, S25 Plus եւ S25 Ultra։ Տեխնոլոգիական նորարարությունների իսկական շքերթ։ Galaxy S25՝ կոմպակտ, բայց հզոր, մատչելի, բայց պրեմիում։ Galaxy S25 Plus՝ մի փոքր ավելի մեծ, ավելի վառ եւ ավելի առաջադեմ։ Այս մոդելը առաջին հերթին նախատեսված է այն մարդկանց համար, ովքեր սիրում են մեծ էկրաններ։ Galaxy S25 Ultra՝ բացառիկության մարմնացում։ Հենց առաջին հայացքից զգում ես, որ սա պարզապես սմարթֆոն չէ։ Այստեղ արդեն գործ ունենք տեխնոլոգիական գլուխգործոցի հետ։ Տիտանե կորպուս, մեծ ու վառ էկրան, S Pen եւ իհարկե ֆանտաստիկ տեսախցիկների համակարգ։ Galaxy S25-ում ունենք 6.2 դյույմ AMOLED 2X էկրան, կոմպակտ, բայց աչք շոյող դիզայն, Gorilla Glass Victus 2 ապակիով, որը պաշտպանում է քերծվածքներից, 12 GB օպերատիվ հիշողություն եւ 128-ից մինչեւ 256 GB ներքին հիշողություն, 4000 mAh մարտկոց 25 W արագ լիցքավորմամբ։ Galaxy S25-ում ունենք 50 մեգապիքսել հիմնական տեսախցիկ, 12 մեգապիքսել ուլտրալայն տեսախցիկ եւ 10 մեգապիքսել տելեօբյեկտիվ, 3x օպտիկական զում եւ իհարկե 12 մեգապիքսել սելֆիի տեսախցիկ։ Galaxy S25-ում, ինչպես նաեւ 25 Plus, 25 Ultra մոդելներում առկա է Snapdragon 8 Elite 4 Galaxy պրոցեսոր։ Խաղեր խաղալ, տարատեսակ ծրագրերից օգտվել Galaxy S25-ով խնդիրներ չեք ունենա։ Galaxy S25 Plus-ում ունենք 6.7 դյույմ AMOLED 2X էկրան, կրկին 12 GB օպերատիվ հիշողություն եւ 256 կամ 512 GB ներքին հիշողություն։ Սմարթֆոնում առկա է 4900 mAh մարտկոց 45 W արագ լիցքավորմամբ։ Այնպես որ եթե առավոտյան չեք հասցրել լիցքավորել սմարթֆոնը, ընդամենը 10 րոպեն բավարար է, որպեսզի տնից հանգիստ դուրս գաք։ Samsung Galaxy S25 Plus-ը հիմնականում նույն S25 մոդելն է, սակայն չափերով ավելի մեծ։ Դա կարող եք տեսնել համեմատելով սմարթֆոնների տեսախցիկները։ Նույն պարամետրերը, ինչ Samsung Galaxy S25-ում։ 50 մեգապիքսել հիմնական տեսախցիկ, 12 մեգապիքսել ուլտրալայնանկյուն տեսախցիկ եւ 10 մեգապիքսել տելեօբյեկտիվ։ Կրկին 3x օպտիկական զում եւ 12 մեգապիքսել սելֆիի տեսախցիկ։ Մի խոսքով, եթե սիրում եք ավելի մեծ սմարթֆոններ, 25 Plus-ը իդեալական լուծում է։ Իսկ հիմա Galaxy S25 շարքի մեծ եղբայրը՝ Samsung Galaxy S25 Ultra, 6.9 դյույմ դինամիկ AMOLED 2X էկրան, ավելի քիչ անդրադարձնող Gorilla Glass Armor 2, սև գույները կմնան սև եւ ձեր աչքերը չեն հոգնի սմարթֆոնի երկար օգտագործումից։ Ինչպես կրտսեր եղբայրների մոտ, S25 Ultra-ում կրկին առկա է Snapdragon 8 Elite 4 Galaxy պրոցեսորը։ Galaxy S25 Ultra-ում առկա է 12 կամ 16 GB օպերատիվ հիշողություն, իսկ ինչ վերաբերում է ներքին հիշողությանը, այստեղ արդեն ունենք 256 GB, 512 GB եւ 1 TB տարբերակներ։ S25 Ultra-ում առկա է 5000 mAh 45 W արագ լիցքավորմամբ մարտկոց։ Արտադրողը խոստանում է երկօրյա օգտագործում առօրյա ծրագրերով աշխատելիս։ Սելֆիասերներ ջան, հիմա ձեր սիրած հատվածն է։ Samsung Galaxy S25 Ultra-ն կարող է դառնալ ձեր ամենասիրելի սմարթֆոնը։ Բացատրեմ խի։ Կադրի բարձր որակ Galaxy S25-ի 12 մեգապիքսելանոց սելֆի տեսախցիկով եւ իհարկե հնարավորություն խմբագրել ձեր նկարները Galaxy AI-ի օգնությամբ։ 200 մեգապիքսել լայնանկյուն տեսախցիկ, 50 մեգապիքսել ուլտրա լայնանկյուն տեսախցիկ, 10 մեգապիքսել տելեօբյեկտիվ եւ 50 մեգապիքսել պերիսկոպ տեսախցիկ։ գեղեցիկ, 10x օպտիկական զումով, լայվ թարգմանություն, ձեր հեռախոսը կխոսի բազում լեզուներով, իհարկե ցավոք հայերենն առայժմ բացակայում է, սակայն հետագա թարմացումների մեջ չի բացառվում, որ հայերենը նույնպես տեղ գտնի։ Galaxy AI-ը նաև խելացի կոնսպեկտավորում է ձայնային հաղորդագրությունները վերածելով կարճ տեքստերի։ Galaxy S25 շարքը գալիս է տարբեր պահանջների համար, լինես դու պարզապես առօրյա օգտագործող, թե պրոֆեսիոնալ ռիլմեյքեր։ Սմարթֆոնի արժեքը 346 900 դրամ է կամ ապառիկ ամսական սկսած 6440 դրամից։ Galaxy S25 Plus՝ կատարյալ հավասարակշռություն մեծ էկրանի և հարմարավետության միջև։ Սմարթֆոնի արժեքը 450 900 դրամ է կամ ապառիկ ամսական սկսած 8350 դրամից։ S25 Ultra՝ կատարյալ սմարթֆոն բոլոր այն մարդկանց համար, ովքեր չեն ցանկանում գնալ ոչ մի կոմպրոմիսի։ Սմարթֆոնի արժեքը 554 900 դրամ է կամ ապառիկ ամսական սկսած 10 290 դրամից։ Դե ինչ, այսօր ծանոթացանք Samsung Galaxy S25 շարքի նորագույն սմարթֆոնների հետ։ Դուք բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակ կոճակը, հավանեք այս տեսանյութը, իսկ մենք պատրաստվենք արդեն բացել մեր հաջորդ սմարթֆոնի տուփը։